Ժամանակակից աշխարհում ապրելու մեքենա չունենալ ինչ-որտեղ աբսուրդ կթվա անկախ ընտանիքի սոցիալական վիճակից յուրաքանչյուրն ունի կամ ձգտում է անպայման ունենալ մեքենա։ Ասում են ընտանիքի առջև ծառացած հոգսերն ինչ-որ չափով թեթևացնում են նաև ավտոմեքենան և բնակիչները բացատրում են, թե ինչով է պայմանավորված ավտոմեքենայի անհրաժեշտությունը։ Առաջին տրամաբանական բացատրությունն այն է, որ հարկավոր դեպքում այսուհետ կողմ ընկնելու փոխարեն իրենց մեքենայով են օրինակ շրջան հասնում։ Հաջորդ մեկնաբանությունը կապված ավտոտրանսպորտի միջոցով հավաքված խոտն արտերից տուն հասցնելու հետ ու այսպես շարունակ։ Այս երկուսը շատ լավ է, Ղարաբաղները շատ շնոր, Մադանեց, Մարգելաշվիլի, Միր, Շերջանի ղեկավարը, Բագդանովկա և Ախալկալակի։ Հետո ինչ մեքենաները շատ է, Բիժենյան հասկանում են նրանք, ուզե միլիոնատ մեքենա լինի։ Սակայն ավտոմեքենան իր կարևորությունը կարող է նաև անկարևորության վերածել, հատկապես այն հետիոտնի աչքում, որն անցնում է իր ճանապարհն ու հանկարծ տեսնում դեպի իր կողմը սլացող արագընթաց մեքենային, ով է այստեղ մեղավորը, եթե ոչ վարորդը։ Մեր գեղ նորմալ չի ենք, արագությունը 60 է ամենը ուժեղ ատունց արագությունը։ Վարորդները նորմալ չեն դիրապտե, ես հետ ձև համաձայն եմ մեր օրգան մարմինների հետ, որ լերիս նորմալ իրանք չեն դիրապտե, երիտասարդ են, հայկական պրավան ունին, հայկական պրավանը Լենադի պալային, ռաշնահերթ, հետիք է Լենադի պալային, որ կայնի իրան պալերը, ինքը որոշ է, ինքը կենննա, չեն դիրապտե կուկան, չի դեն կշել, կելին շալագիտ։ Հիմնականում երիտասարդները։ Ինչ վարագություն են չարաշահում։ Չարաշահում են, վարորդները խ Եթե հանգիստ կշեմ, ոչ մի ձևի պատահար չի եղն էլի, դաշբախ պատահարդն է շատ է լինում, հենց հետ վարորդների հեսից։ Մեքենաների շատությունը խանգարում է արդյոք երդում։ Այո, շատ մեծ խանգարում է, օրինակի համար փողոցում նայեք, ինչ տարությունը, շատ են, կանգարներ չկան է ձևի, կանգնեսում են, որտեղ ուզում են։ Ու հետիք էլ արդեն չարաշավում է մարդկանց ինչ ասիմ, երթևոգությունը։ Չէ, խելացի վարորդի համար չի խանգարում, որնակ ես ինքս վարորդ եմ, ենեք գիտես 70-ը երեկտավից մեքենայիմ կշում, միադմ նարուշենյա չունեմ։ Իսկ էսօրվա ջահել վարորդները գիտես ինչ կա, չնայած Վրաստան բանով չգա, ասենք փողով պրավա չգա, բայց գիտես ինչ կա, պրոստը չգիտեմ, թե ինչու համար չարաշահում են այդ մեքենան, գազը ոտքի տակ է, չէ, չկան սախմեցի, այդքան արագ գնա, չգիտեմ ինչ ասել։ Շատ դեպքերում մեղավորները նաև իրենք հետիոտներն են, ովքեր անուշադրությամբ մատնելով ճանապարհային երթևեկության կանոններ անզգուշաբար են անցնում փողոց, անելանել իրավիճակ ստեղծելով և իրենց և վարորդի համար։ Նայած մարդու, նայած անցնելու, եթե խմած եղավ, ոնց կան բան անցնել։ Խմած վարորդներ չկան։ Չէ։ Ով կեր խմած վարորդ, նստի որ 500 լարի շտրաֆ են։ Իդի պեշախոտների համար է, չէ, է դրանք էլ չեն, որով շապով չեն, կարմեր լասի տգից արդեն անցնում են։ Հետիոտները գիտես ինչ կա, օրինակ ես երկու օր առաջ Երևանից եկա, պրոստե այնտեղ հարկություն կա հետիոտի համար, գիտես հաստատ էլ գիտի, որ իրա ճանապարհն է, թույլ է տալիս, որ անցնի, չգիտեմ, պրոստե հետիոտը ինքը պիտի հասկանա, որ անցում կա, թող դրանով անցնի, այդքան բան։ Ժողովուրդը շարացել, մեքենաները շարացել, օդը հաղթոտել է, ամեն ինչ է, մարդկության դրությունը շատ վատ է, անչափ վատ է, մարդիկ ոչինչ չեն ունենի, բնությունը ինքը ղեկավար է, ինքը կարգավոր է, բնությունը ինքը պետք է, թե չէ մենք չենք ունենա, ոչինչ չենք ունենա, մենք անզոր ենք բնության դեմը։ Ոչ, բոլոր իմի ձեկտում են շատ մեքենան ունենալ, շատ ինչ-որ բաներ հաջրույքները շատ աստեղծեն հաջրույքներ, որպեսի ինչ է, միուսները մարդիկ կան կերտան, յաշկներ են աղբի, յաշկներ են կերտան, բաները մուրա մարդիկ կան, կերզիկը գենին, արդասաման կերտան, վայելի են գիչորնա, տարպելությունը շատ անում արդին, ձգտում են, հակարակը, կյանքը ուրուշ ձևի դարձավ, վարորդները հեղպացել են, շատ, ուդև փողը ամեն ինչ կենի, հարստությունն ամեն ինչ կենի, դա հարստություն, առաջոր ժետքան չեին ունել, հիմի հարստությունը կսեց հերս պարանքուտակ ազատվի, մի շկոզում կենիմ, շախակ են, ինչ ուղսես շախակ են, մարդ կզարգ է, մարդ տարձակ է, պարանքուտակ ազատվի, են մարդ էլ խերջը կբանում է, դուժվի միշտ անգամ։ Լավ չէ դարությունը, սովերին ու մեղ կշած շատ է, խեմազգնասին,
համաս ինչ հուրս ես կերտան, ինչս ես կերտան, վատ է։ Ամեն դեպքում հարկավոր է լինել ուշադիր պահպանել զգուշություն, որովհետև ճանապարհային երթևեկության կանոնների խանգարում ամենավատ հետևանքները կարող է թողնել։